անընդհատ ինչ որ մարդիկ իրար բշտում են։ Ասում հովի կաղազարանը ավելի լուսավոր կետն է։ Որն է պլանը։ Քան միշտ չի, որ այդ միավորումը բերում է դրական արդյունքի։ Կա դավադրություն ձեր ու իշխանության միջև։ Առաջին օրից սատարել ենք սրբազան շարժմանը։ Բախում չկա ինչ-որ նոր իդեաների շուրջ։ Մի այլ տիպի այլանդակություն արեցին էս ամեն ինչ, հետ էլի։ Էմոցիաներ դաշտում իրանք կրում են։ Այո, դուք եք իշխանություն, արդեն 6.5 տարի է։ Բարև ձեզ, եթերում լուրջ կասթն է, շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են YouTube-ով, իհարկե կարող եք լսել նաև Ձայնային տարբերակը պոդկասթի, հասանելի Apple Podcast-ում, Spotify-ում և Yandex Music-ում։ Իսկ այսօր մեր հյուրն է Հայաստան խմբակցության պատգամավոր Լևոն Քոչարյանը, ողջույն։ Ողջույն։ Դե, փորձենք հասկանալ ամեն ինչ, նախ թեթև թեմաներից սկսենք, ոնց է զգացումը լինել ազգային ժողովում, որտեղ անընդհատ ինչ որ մարդիկ իրար բշտում են, անընդհատ Հովի Կաղազարյանն, անընդհատ կա Հովի Կաղազարյանը, ու անընդհատ ինչ որ ագրեսիա տեղի ունենում, եւ ինչպեսին է մտնոլորտը, մի հատ քիսվիր խնդրեմ մտնոլորտից ընդեղի, հետո հասկանանք ուր ենք գնում։ Դե կարծում Հովի Կաղազարյանը ավելի լուսավոր կետն է այդ ամեն ինչում։ Իսկ էսի գնաց անոնսի մեջ իսկ իրական միակ ամենահաճելի զգացողությունը չէ, մեղմ ասած, հատկապես ինձ համար, անկեղծ երբեք չեմ պատկերացրել, որ կլինեմ պատգամավոր, միշտ ինձ որ ներկայացնում են, ու միշտ ասած էս վերջերս, երբ որ ներկայացնում են որպես պատգամավոր, միշտ ամեն դեպքում խորհրդատվում, խորհրդանշում, բայց ինչ որ համոզմունքով եմ անում այն դեպքում, այնտեղ ինչպես որ վերջին 6 տարիների ընթացքում տարբեր տեղ տեսել եք ինձ պայքարելուց, ինչ որ բանի դեմ խոսալուց, ինչ որ երևույթների դեմ ակտիվ լինելուց, սա էլ մի ուրիշ հարթակա, որտեղ կամ սա ընդունում եմ որպես իրողություն, եթե մնար, այսպես ասած, հաճույքին, իհարկե ես ամեն ինչի մեջ չէի լինի։ Օքեյ, հիմա գլոբալ հասկանանք ինչ է կանում ազգային ժողովում, որովհետև Միքայել հետ անեմ, ակնկալիքը շատերի մոտ այն էր, որ ընտրությունների ժամանակ ձեր դաշինքը պետք է ուղղակի ջախջախեր այս մարդկանց ԿՊ-ին ու այտենց կտրուկ գլոբալ փոփոխություններն էին։ Հիմա ամեն ինչը այդ պլանով չգնաց ու հիմա ոնց որ կարող ակնկալիքը դա էր, որ պետք է գլոբալ փոփոխություն լինի, հա, երկրում։ Հիմա այս կարգավիճակով ինչ եք կարողանում անել, ինչ եք հասցնում անել ու որն է պլանը, հա, պլանը 26 թվի ընտրություններն են, թե պլանը միջև 26 թիվը, ինչ-որ մի X քայլեր անելն է, ինչ-որ X բանի հասնելն է, ու ուր եք շարժվում, որն է հիմա պլանը։ Տեսեք, իհարկե մեր ակնկալիքները ընտրություններով այն ինչ-որ ասում եք, այն որ մտածում ենք, որ պետք է հաղթենք, մտածում ենք, որ առնվազն ԿՊ-ն չպետք է ստանար մեծամասնություն, և միգուցե նաև կոալիցիայով կձևավորվել այլ ընտրանքային կառավարություն, իհարկե ցավոք դա չեղավ։ Մեր խնդիրը հիմա ազգային ժողովում մեծ մասով էլի ինչքան էլ մենք շփվում ենք իրենց հետ, հարցեր ենք ուղղում, բայց մեր շփումը ժողովրդի հետ, մեր խնդիրը այդ հարցերի միջոցով, ելույթների միջոցով ցույց տալն է իրականությունը։ Ես էստեղ հասկանում եմ, որ կա քննադատություն ավելի ասենք ռադիկալ տրամադրված անդիմադիր հատվածի մոտ, ովքեր ասում են, որ մենք ամեն ինչ լավ գիտենք, ամեն ինչ լսել ենք, հերիքա հարցերը պետք է փոփոխություն անել։ Բայց ցավոք բոլորը չէ, մեղմ ասած, որ այդպես են մտածում։ Գիտեք, մարդ, որ ինքն իր շրջապատում շրջապատված իր ընկերներով նույն ձև մտածող մարդկանցով միշտ նույն բանն է լսում, ինքս է տպավորությունը, որ դե բոլորը դա գիտեն։ Բայց մի հատ շատ մեծ զանգված, մեր հասարակության մի հատ մեծ մասը, այն պարզ իրողությունները, որ կարող են մեզ թվա, թե բոլորիս համար շատ պարզ է, շատերի համար այդպես չէ։ Մեկ, դուք եթե ուսումնասիրեք, օրինակ, շատ տեղեր, մարզերում, հեռավոր գյուղերում, նույն թեկուս քաղաքում էլ, ինչ-որ մարդիկ ինչերի հետևելով են YouTube-յան ալիքներից, մինչև հ1 ու տարբեր բաներ հետևելով, ինչ կարծիք են ունենում այս իշխանությունների մասին, ամեն ինչ չգիտեմ շատ լավ է, չգիտեմ, Փաշինյանը խեղճացրեց Ալիևին, այս ինչը հիմա այն կլինի, այսպես չէ, միշտ իրանք էս ամեն ինչ տարածում են, ու դա քիչ չի, մեր խնդիրն է ազգային ժողովում ցույց տալ իրանց մերկությունը, իրանց զախողումները, ապագա ու հետագա այն վտանգները, որոնք այս քայլերը իրանք անելուց բերելու են դրան։ Մեր խնդիրը մեծ մասով սա է։ Ինչքանով է սա հաջողանում, կամ անհաջող, սա արդեն հարցի մյուս քննարկման
ուրիշ քննարկման հարց է իհարկե, ու այստեղ ես կարամ ընդունեմ քննադատությունները եւ իրականում քննադատելու տեղ։ Շարունակելով քննադատության թեմա, մեր մոտ հայտնվեցին բաժակներ, ոքի աննկատ անցնենք առաջ։ Հա, նաեւ ոնց որ հենց ընդդիմությունից ընդդիմադիր դաշտում են դժգոհություններ առաջանում, եւ եթե հավատանք IRA-ի վերջի հարցմանը ու պատճառ չունենք չհավատալու, որտեղ մոտարպես նույն բանը ես իմ շրջապատում եմ տեսնում, քչացել է ընդդիմության approval rating-ը, հա, եւ շատ, այսինքն ոչ միայն այն թիրախներին չեն խփում, այլ մի բանել ում որ հաստատ ունենք ընտրողների բան կորցնում է ընդդիմությունը, եւ ձեր խմբակցության մասին չի մեր խոսքը, նաեւ մյուս խմբակցությունը ընդդիմադիր, այս բան ինչ որ ձեզ պետքա կասեցվի, ինձ թվում է, կամ պետքա որոշակի օրեն ձևով փոխվի խոսակցությունը դեպի լրիվ ուրիշ կողմ, այս մասով ինչ արվում, որ եղածնել է կորում։ Եթե օրինակ վերջին մի քանի օրվա ազգային ժողովի քննարկումները, եթե հետևել եք, ենթադրում եմ, որ հետևել եք, կարծում եմ հենց այդ քննարկումները, ընդդիմադիր պատգամավորների ելույթները նաև ցույց են տալիս, թե այ ինչ է պետք անել ու ինչպես է պետք անել։ Ես օրինակ շատ գոհ եմ այս վերջի երկու օրերի խորհրդարանում մեր աշխատանքից, պատգամավորների ելույթներից, որովհետև իսկապես առարկայական շատ քիչ բան ունեին հակադարձելու քաղաքացիական պայմանագիրը։ Իսկ ընդհանուր քաղաքական դաշտից կարծում կա հիասթափություն մեծ, թե իշխանությունից, թե ԿՊՆ-ի իր դիրքերը շարունակ զիջում, թե նաև ընդդիմությունն այդ կորուստները ունենում, որովհետև կա ընդհանուր հիասթափություն պրոցեսներից։ Հիմա նույն IRA-ի հարցումներից հետո նաև եղավ Գելապի հարցումները, որոնք դրամատիկ ուրիշ պատկեր, բայց չէին ցույց տալիս։ Հա, ամեն դեպքում մեր դաշինքը երկրորդ տեղում էր, 6.5%, եթե չեմ սխալվում, Գելապի հարցումներով, ԿՊ-16։ Այստեղ լինելու են, սա նորմալ եմ համարում, հատկապես այն դեպքում, երբ այտենց կա հստակ ակնկալիքը ընդդիմությունից փոխել այս իշխանություններին, եւ երբ որ դա չի լինում, բնականաբար դա բերում է հիասթափության։ Այստեղ նաև ու կա նաև երկրորդ մասը այդ քննադատությունների, նաև այդ ձեր ասած ընդդիմության ներսում, հա, իրենց ընդդիմադիր համարող տարբեր թևերից, ովքեր կարծեմ անկեղծ չեն եւ իրականում ուրիշ նպատակ են հետապնդում այդ քննադատությունները անելուց։ Այդ էլ է շատ հիասթափեցնող իրականում, որ անթադ բոլորը խոսում են, որ մենք այնպես շուտ ապոկալիպտիկ ինչ-որ բանի արժե ենք հանգած, շատ վատ է այս արնելու, ու ըստ principi համաձայն է, որ տենց արնելու, բայց միաժամանակ այդքան դրամատիկ ու վախենալու չի, որ այդ ընդդիմադիր ուժերն էլ իրար մեջ միավորվեն ու ցույց տան, որ տենց ոչ թե հանդուրժում են միմյանց, այլ տենց միասին ինչ-որ բան են անում։ Օրինակ բերեմ 21 թվականի, երբ որ Ֆրանսիայի հրապարակում է շարժուններ, այսպես միտքեր պատում, որ այեթե հիմա երեք նախագահները ասես կանգնեին ու ասես նկարվեին մի հատ ցույց տան, որ երեքն էլ բանի մեջ են, չէ՞, Լեոն Դերպետրոսյանն էլ առաջարկություն արեց, որ այսպես համատեղ բան լինի, մենք գոնե կհասկանանք, որ բոլորը այսպես իսկականից չեն բանանում, էլ է, չեն ուրջացնում պահի լրջությունը, բայց այդ մեկը տեղի չունեցավ, այսպես ոնց որ մի քիչ առանձին բան, ու դա ոնց որ այսպես տեղ կատալի, դե գուցե այդքան վատ չի ամեն ինչ։ Ես հասկանում ինչ եք ասում, ձեր ասած եղավ ավելի ընտրությունների ժամանակ Լեոն Դերպետրոսյանի կողմից, որտեղ ինչ-որ առաջարկի հավատացում։ Գիտեք, քաղաքականության մեջ այս process-ները միշտ չի, որ 2+2+2 հավասարավեց։ Կարող է մի դեպքում 2+2+2 ասենք հավասար լինի 8, մի դեպքում 4, որովհետև կարող է ինչ-որ ուժեր իրար միանալով հակառակ ավելի կորցնեն։ Վանեն, հա։ Օրինակ կարող է, չգիտեմ, մեզ հարող ուժը, մեզ հարող մարդիկ, զանգվածներ շատ բացական ընդունեն, երբ որ դու միանաս ենք Լեոն Դերպետրոսյանի հետ, ու մեդ կային շատ առանցքային տարբերություններ, հակասություններ, ու նույնը իրենց դաշտից, այսինքն միշտ չի, որ այդ միավորումը բերում է դրական արդյունքի ընդհանուր թվի տեսքով, եւ կարծում սրա օրինակները կան, որ կարան այդ դաշինքները նաեւ հակառակ ազդեցություն ունենան, ու կարող է ավելի նպատակահարմար լինի նույն առանձին ուժեր, եթե նույն ընտրությունների կոնտեքստում ենք խոսում, առանձին մասնակցեն ու ավելի շատ ձայն հավաքեն, քան եթե միասին լինեին։ Իսկ մնացա ինչներ էլ ուրիշ հարց կա։ Ես հավաշտ ուզում եմ հասկանամ, որ ինչ-որ խորքային իրարից բաներ կան, որոնք ընդհանուր այդ գործին խանգարում են, միթե չարժի դրանք ես մի կողմ դնել ու հանուն տենց ավելի մեծ նպատակի։ Արժի, ես կարծում եմ, որ արժի իրականում, բայց սա երկու կողմանի
բանա, գործողություն պետք ալնի, այսինքն այստեղ մենակ մենք չենք որոշող այդ ամեն ինչ ինչպես պիտի լինի, նաև կա ուրիշ կողմեր ու տարբեր կողմեր։ Օրինակ մենք մեր օրինակով բանի հետ, Բևերի հետ մեմա դաթար հայտարարեցինք, որ Սրբազանի շարժման իրանք մասնակցում էին, տենց հոստեսակ երկու շաբաթ մեմեր Արապաբյանով չենք դնելու, որովհետև տենց ինչ-որ շատ ավելի լուրջ միսիա կար էլի։ Ես ընդունում եմ ձեր ասացը, բայց նաև այստեղ ինչ խորհուրդ կտամ այդ շատ արտախորհրդարանական ընդդիմադիր ուժերի, հատկապես որ մեջ բերեցիք հարցումներից, շատ մի հատ մեծ զանգված կա, ովքեր այսպես ասած ոչ մեկին չեն սիրում, ոչ այն կողմն են, ոչ այս կողմն են, ու այստեղ իրենք բացառիկ շանս ունեն, լավ շանս ունեն աշխատելու հետ այդ մարդկանց հետ, բայց չգիտես ինչի իրենք որոշել են նաև ձեր ասած ընդդիմության ինչ-որ նվազող զանգվածին թիրախավորել հենց այդ զանգվածի վրա, այսինքն անընդհատ իրանք վատն են ընդդիմ, ավելի շատ, եթե նայեք ուժեր կան այսօր, ավելի շատ քննադատում են ընդդիմությանը, քան իշխանությանը, բայց իբր ընդդիմադիր են, սա էլ հասկանում եք, սխալ է, գնացեք, դուք ավելի լավն եք, գնացեք այդ մարդկանց հետ խոսեք, փորձեք ներգրավել, ինչի եք եկել անպայման այստեղ փորձում եք այստեղ ինչ-որ բան անել, ինչ եք դրանով ստանում, էլի որտեղ խնդիրը իրականում շատերի ոչ թե այս կառավարության դեմ պայքարնա, այլ ոնց որ սենց երկրորդ տեղում լինելու, ընդդիմության մեջ ինչ-որ տեղ ունենալու, գնացեք շատ մեծ ու նաև կան չէ, սենց հավերժ այդ երրորդ ուժի գաղափարի մեջ, գնացեք այդտեղ աշխատեք, իսկապես շատ գործ կա այդտեղ անելու։ Ես փորձեմ սատանայի փաստաբան լինեմ ու իրանց կարծիքը ասեմ, իրանք վստահ են, որ կա դավադրություն ձեր ու իշխանության միջև, որ ասում են, Նիկոլենք կարան մնան իշխանության միայն ձեր շնորհիվ, քանի դուք ընդդիմություն եք, իրանք կմնան իշխանության, հենց որ դուք չլնեք ընդդիմություն, կգան ուրիշ ուժեր, երրորդ ուժեր ու այդ ժամանակ մարդիկ ավելի հանգիստ կսկսեն աջակցել ընդդիմությանը, գուցե դրա համար են էլի հարցակվում ձեր վրա, դավադրություն կա։ Իհարկե չկա, եթե կոնկրետ մեր մասով նայեք, թե վերջին 6 տարիներին կոնկրետ իմ ընտանիքը մենք անձնապես ինչքան ենք դուժել այս ամեն ինչում, ուղղակի չեմ ուզում կոպիտ բառ օգտագործել, բայց մեղմ ասած արդարչի նման բան մեզ վերագրելը, չկա որևէ փաստ, որևէ բան, որտեվ չի եղել նման բան, որը կարող է ասել, այ դուք համագործակցել եք այս իշխանությունների հետ, չկա բացարձակապես, գիտեք, հիմա կերեսային փաստ, եթե բանտում չեք, գուցե այդ բանը, այսինքն բայց մանդատը պահեց, այսինքն եթե հայրս օրինակ 1.5 տարի անցկացրել է բանտում, բանտային խցումը անցկացրել ու մինչև հիմա իմ ջալոց այդ կրկեսը փորձում են շարունակել, եթե ինձ իմ հետ կապված կա քրեական գործ, բանտում եմ հայտնվել, հիմա էլ շարունակում են ու 2-5 տարի ուզում են դատել, ու շատ ուրիշ հարցեր էլի, բացարձակ դատարկ գործերով էլ, այստեղ ինչ պայմանավորվածության մասին կարող խոսք լինել, մեր ամբողջ ինչ որ ունենք կալանքի տակ, ուզում են մեզ ինձ վերցնել ու շատ ուրիշ բաներ, ինչ համագործակցության մասին էլ ես չեմ հասկանում, դա ու դա ոչ մի բացատրություն, տրամաբանական բացատրություն չունեցող ընդհանրությունները, նաև սրանցով էլ իրենք իրենց հերթին են փորձում մոլորեցնել ընդդիմադիր հատվածին, հատկապես նման հիմար դատարկ խոսակցություններով։ Այս պոդքասթը մենք նկարում ենք Spin Ideas Agency-ում, որտեղ յուրաքանչյուրի գաղափարը կարող է դառնալ հենց իր պոդքասթը։ Ամեն ինչ շատ հեշտ է, գալիս է գաղափարով, լինի դա պոդքասթ թե հաղորդում, մեր ստուդիայում նկարվում է, մոնտաժվում է, տեղադրվում է YouTube-ում, մի խոսքով ողջ գործը, պատկլուչ հաղորդումը նկարում, սարքում տալիս ենք ձեզ։ Spin Ideas Agency. Եթե ուզում ես ունենալ քո սեփական պոդքասթը, բլոգը, հաղորդումը YouTube-ում, բայց չունես թիմ, ստուդիա, տեսախցիկ, լույս, չգիտես մոնտաժ, բայց ունես թույն միտք ու ստեղծագործելու ցանկություն, արի Spin Ideas Agency, որտեղ մեր մարքեթոլոգների, պրոդյուսերների եւ կրեատիվ թիմի հետ միասին քո հում գաղափարը կդարձնենք լիարժեք նախագիծ։ Այնուհետև քո հաղորդումը կնկարահանվի, կմոնտաժվի, կարվի post-production ու տեղ կմիանա մեր YouTube Ninja-ների թիմը, որը տիրապետում է YouTube-ում հաղորդումները առաջ խաղացնելու բոլոր հնարքներին եւ տեսեք։ Ու իրաք չեն սիրում, որ իրաց նկարում են։ Այ այսպիսի ամբողջական շղթա սկսնակ եւ փորձառու YouTuber-ների համար, որտեղ քեզ պետք է միայն գալ, նկարվել և պատրաստվել հաջորդին։ Դե ինչ, կհանդիպենք Spin Ideas Agency-ում, որտեղ հենց դու կարող ես դառնալ հաջորդ սիրված բլոգերը։
Okay, ստեղ բայց մի հատ մտքի էքսպերիմենտ անենք, հա, փորձենք պատկերացնենք, որ դուք դուրս եկաք դաշտից։ Հայաստան դաշնքը տենց որոշեց, okay, մենք այսօրվանից էլ չենք զբաղվում քաղաքականությամբ, մյուս ընդդիմադիր ուժներ ասեն գնաց։ Ո՞նց ես կարծում, ինչ կլինի հաջորդ օրը, ո՞նց կլցվի դա, կոլապս կլինի, ԿՊ-ի կոլապս կլինի, թե ընդհանրապես էլի ինչ կարող լինի այն արդյունք, որտեղ շատեր պահանջում են, այ դուք որ գնաք, սա կդզվի։ Փորձեցի ես պատկերացնել ինչ կլինի այդ դեպքում։ Այո, շատ ենք խոսել դրանից, իրականում դա մի բանա, որը ձեռնտու է քաղաքացիական պայմանագրին, այս կարողության ամենաձեռնտու հարցը, որովհետև մենք այն ընդդիմությունն ենք, ովքեր երբևիցե որևէ հարցով սրանց հետ որևէ բան չի պայմանավորվել։ Օրինակ, եթե նախորդ խորհրդարանում չէ ինչ-որ պայմանավորվել են, որ թեկնածու չեն դնելու, շատ ուրիշ հարցերում նման գործարքներ ա եղել, այլ չասեմ, որ հետո ուժերից մեկ ղեկավարը պաշտոն ասել այնց վերցնում, ասելով դավաճան, հետո մտնում ա ինչ-որ բաների մեջ, հետո դուրս ա գալիս նորից ընդդիմություն ա դառնում։ Մեր դեպքում, մեր դեպքում նման բաներ չկա ու չի կարող լինել, այսինքն դա մի օրակարգ է, որը ձեռնտու է իշխանությանը։ Ես հասկանում եմ, որ այստեղ կան նաև ազնիվ այդպես մտածող իրապես ընդդիմադիր մարդիկ, ովքեր սրա մեջ գուցե փորձում են ինչ-որ լուծում տեսնել, հանգուցալուծում կամ ինչ-որ սրանով մտածում են, ինչ-որ իրավիճակ կտրուկ կարող է փոխվել եւ ինչ-որ բան լինել։ Չի լինելու, ժողովուրդ ջան, իրականում չի լինելու, եթե մենք մանդատները վայրենք դնում, դրանով ոչ մի քաղաքական ճգնաժամ չի ստեղծվում։ Չկա նման բան։ Այդ շատ ենք, մենք ենք շատ մեզ այդ հարցը տվել, ինչ կլինի։ Գիտեք, եկեք մի հատ ուրիշ կողմից, մի հատ ուրիշ վարժություն ունենք, այսպես ասած, մտքի։ Ենթադրենք հաջորդ ընտրություններում անցնում է, հաղթում ենք, օրինակ, մենք կամ ուրիշ ինչ-որ ընդդիմադիր ուժ, քաղաքացական պայմանագիրը լինի մանդիմություն, ասենք, չգիտեմ, ուրիշ պրո հիմա իշխանական ինչ-որ ուժի հետ, ու մանդատները դնում են։ Ու այդպես անընդհատ, այսինքն սա մի բան չէ, որով կարա միշտ ցիկլը կրկնվի։ Ահա, բայց մյուս կողմից փողոցային ընդդիմությունը իրականում, այսինքն սա մի քիչ տրամաբանական չի այս process-ը։ Հավանական սցենարը ի՞նչ է, որ իրենք ինչ կանեն, կներեք։ Հավանական սցենարը այն է, որ իրանք կամ կդնեմ, որտեղ համանդրությամբ ասում են, պետք է անպայման այսքան լինի ընդդիմություն խորհրդարանի, 30% պետք է լինի ընդդիմություն, բայց նաև չի ասում, թե եթե այդպես չի, ի՞նչ է լինում։ Այդ շատ խնդրալը, որ տարբեր իրավաբաններ ամենակարևոր կետերից մեկը լրիվ sense։ Ամենայն հավանականությամբ երևի պիտի դիմես համանդրական դատարան։ Հա, ինչ որ ձև էս հարցին լուծում տալու, որտեղ կարող ալինի, որ օրինակ հերթական նախորդ ընտրությունների հերթական, ասենք, ուժերը, ովքեր հավաքել են ձայներ, իրենք հայտնվում են խորհրդարանում, կարող է իրենք իրանց մեջ նույնիսկ մի մասը որոշեն, որ ընդդիմությունն է ձևական, կարող է, հա, ՀԿ-ներին տան, Դանիել Յովանիսյանին օրինակ, հա, բաժանվեն, ասենք, իբր ձևական ընդդիմությունը պայն, հետո մի հատ բան հասկանանք, էլի ով է որոշում լեգիտիմ խորհրդարանը, թե չէ, ով ունի այդ կնիքը որոշելու։ Բայց այդպեսին չկա, չէ նման բան։ Հանրային ընկալման բան, բայց մի բան ասեմ։ Միայն հանրային չէ, ավելի արևմտյան կազմակերպություններ, երկրներ, դեսպանատներ, բայց մենք տեսնում ենք, չէ, որ այսօր իրանք ունեն կարդ բլանշ, ինչ ուզում անում են, ու այն երևույթները, որոնց վրա 10 տարի առաջ, ասենք, ես հասկանում եմ, շատ լավ գիտեմ, ինչ արձագանքներ կլինեին այդ կառույցներից, դեսպանատներից ու տարբեր իրավապաշտպան իրենց ներկայացնող անհատներից, հիմա մենք տեսնում ենք, որ բացարձակապես չկա։ Սրանք ինչ ուզում անում, այնտեղից քար լրացում, որ այդ կա, բայց քանի որ երկուսս էլ աշխատել ենք համել այդ կառույցները, օրինակ պատկերացնում եմ, եթե ես հիմա էլ ԵՄ-ում աշխատեի ու Տարոն Մարկարյանը ցույցաներ դարպասի մոտ, այդ շատ խնդալու կներ, որովհետև ամեն ինչ այդ կոռուպցիան շուտ բաներ, հենց իր հետ էր ասոցացվում, ու նաև համել տեսնում եմ, ինչի տենց լիարժեք չեն բանանում, էլի չեն բանում, բայց գամ այդ հարցին մի քիչ մյուս կողմից, մենք ոնց որ խորհրդարանի ներսից պայքարելու բոլոր ձևերը փորձեցինք, այլ քանի տարի ա պետք, որ համոզվել, որ խորհրդարան մնալով իրավիճակը չի փոխվում, այսինքն գուցե բացառության սկզբունքով արժի մի հատ էլ փորձել դնել մանդատները ու դրսից փորձել, բայց ի՞նչն է խանգարում, մեկը մյուսին չի խանգարում, ես չեմ կարծում, քանի հատ փորձ եղավ նաև փողոցային պայքար, այսինքն այնպես չի, որ նույն խորհրդարանական ընդդիմությունը ասել է, այս մենակ խորհրդարանով պետք է հարց լուծեմ, իհարկե մենք հասկանում ենք, որ դա միակ տեղը չի հարց լուծելու, դե հենց էլ փաղան ժամանակին լուրջ պայքարն էր, որ պահը մի հատ sense հասունացավ, չէ՞, հիմա տենց ինչքան դրա հետքերով գնում ենք, տարբեր մարդկանց հետ խոսում ենք, մեկ այդ puzzle-ը լրիվ չի հավաքվում, որ մի կողմից առաջադրվեց սրբազանի տեխնատությունը, տես
իմանալով, որ այնտեղ ունես դրական լիքը խնդիրներ կա, մյուս կողմից ինչ-որ impeachment-ի ակնկալիք ստեղծվեց, որ հա-հա, այս ապտիլնի, բայց ձայները չեն երիկում, ու չեղավ։ Այդ բոլոր բաները կարելի ինչ լինեին, հիմա ասենք, որ հետ նայենք, կարելի ունես տեխնացու առաջարկել, որը օքեյ օրենքով։ Այդ հարցը երևի այդքան ինձ ուղված չի, մենք իհարկե առաջին օրից սատարել ենք սրբազան շարժմանը, որովհետև նաև այն հարցը, որը դրել էր, այն հարցը ինչից առաջացել էր, մենք էլ շատ երկար խոսում ենք Տավուշի սահմանազատման հետ կապված, դրա անթույլատրելիությունը, դրա սխալ լինելը, ու բնականաբար ամեն ինչով աջակցել ենք, բայց նման որոշումները մենք չենք մտել այդ որոշումներ կայացնելու փուլ, կարող ինչ-որ բաներ խորտենք, ինչով կարողանայինք աջակցենք, բայց մենք չենք գլխավորել այդ շարժումը, իհարկե սխալներ եղել են, բայց նաև շատ բացառիկ բան է հաջողվել, իսկապես սրբազանին անել, երբ որ ես միայն միջերուս մասնակցել եմ մայիսի 9-ի հանրահավաքին, որովհետև հետո հասկացա, որ իմ մասնակցությունը փորձում են հակառակ ինչ-որ ձև օգտագործել, հատկապես որ առաջի օրից փորձում էին ակտիվ մեր հետ կապել այդ ամեն ինչը, բայց ես որ այնտեղ եմ ու տեսա ինչ ուժեր են մասնակցում իմ կողքերը կանգնած, շատ սյուրեր իհարկե դամեն, բայց ես լավ սյուրեր, բայց լավ էր, ես էլ էի լավ նայում, որ ընդհանուր նպատակի շուրջ իհարկե այդպես շատ տարբեր հակառակ կարծիք ունեցող մոտեցումներ ունեցող մարդիկ 7 էր էլի լինում մի տեսակ, դա այսքան սրբազանին հաջողվեց, ես չգիտեմ անկեղծ այդ շարժումը, որը սկսել էր սրբազանը, որի հիմքում ինքնա ինչքանով կընդունվեր ուրիշ որևէ անուն, եթե այդտեղ հնչեր։ Միանշանակ դժվար է ասել, բայց հետադարձ հայացքով, ոնց որ այդ վստահության պաշարը, որ կար հոգևորական բանով, ոնց որ այդտեղ էլ մի փոքր հիասթափություն եղավ, ինչը շատ ափսոս է։ Օրինակ ինձ որ ասեն, ես չեմ կարող որտեղ նաև կանացի քաղաքացին։ Ինքը ոնց որ գարանտ կանգնի, ասել, եթե ինձ վստահում ենք, ահա, այս մարդն է, ինչ-որ նյութրալ, այտենց շատ թեքիչ, չգիտեմ, ոչ մի ուժերի հետ այնց շատ բան ու մասնախոսքը կնայի։ Ինչ որ մի ինչ որ մի նյութրալ կամ անցանոց ինչ որ մարդու անուն, չգիտեմ, տար ասել, օքեյ, ես գարանտ եմ։ Կարող է ուրիշ ընթացք ստանալ, բայց հիմա այս սպեկուլյացիա է, հստակ դժվար է ասել։ Բայց վերադառնանք խորհրդանշ։ Բայց կներեք, էլի նույն այդ մասով, օրինակ 21 թվի ընտրություններին 24-25 ուժեր մասնակցում։ Ու այ ձեր ասած մարդկանցից իստում է կային նման կերպարներ այդ անկալումը ունեցող, բայց ունեցանք այն պատկերը, ինչ ունեցանք, այսինքն մյուս կողմից այսինքն այդ կարծիքը կա, որ այ պետք է լինի այդ ինչ-որ մեկը նոր մաքուր, բայց մյուս կողմից էլ տեսնում ենք, որ ընտրությունների արդյունքում չի լինում այդ մարդիկ զայն չեն հավաքում, ու ես սա ցավում եմ ասում, այնպես չէ, որ ես չարախնդում եմ, չէ, ես շատ կուզեմ, որ այդ մարդիկ ավելի ակտիվ աշխատեն, ավելի լավ աշխատեն, ու այն մարդկանց հետ, ում հետ մեզ դժվար է աշխատել, իրենք ի սկզբանե կարող ասեն, չէ, եթե իրենք են խոսում, մենք չենք լսելու, բայց այդ մարդիկ կարող է, ու ես շատ կուզեի, որ դա այդպես լիներ, բայց ցավոք ունենք այն ինչ ունենք, ու սրանից նաև պետք է ենթադրություններ առնել, որ միգուցե բաներ կա, որ այդքան էլ հնարավոր չէ, լո այստեղ գնալ, եղածնել, փորձել, քանդել, ինչ ենք ստանալու, իսկապես ինչ ենք ստանալու, ստանալու ենք ոչինչ, կարծում եմ, ու ստանալու ենք մի բան, որը ձեռնտու է լինելու միայն այսօրվա գործող իշխանությունների։ Ինչու ձեր քրեական գործի մասին խոսենք, հիշեցնեմ, որ ցուցմունք էր տալիս ձեր մոտ կարմիր բերետավոր էր, հա, որ նախ շատ զվարճալի պատկեր էր, ասենք շատ սպարապած գերազխամաս թվացմամբ ես մենակով չկարողացա ներոցնեմ, դրա համար ստիպված 7 հոգով վերացրին, բայց եթե ավելի լուրջ նայենք այդ թեմային, միջև ուր կարա ոնց որ պայմանավորվածությունների ինչ որ բան լինի, հա, ցուցմունք են տալիս, հետո հրաժարվում են, այսինքն մեքենան ամեն ինչ դրելա, որ ինչով ավարտի, որ ձեզ մանդատից զրկեն, անպայման ձերբակալեն, թե որն է նպատակը ձեր կարծիքով։ Վերջնական նպատակը չեմ կարող ասել, առնվազն միգուցե իրենց պատկերացմամբ ինձ ինչ-որ նման բաներով քաշքշել, տանել, ու երբ պետք լինի, նաև միգուցե ինչ-որ մեղադրական վճեր կարդալ ու դրանով թե մանդատի ձերկել, թե ինչ-որ ձև հնարավոր պրոցեսներից մեկուսացնել, գիտեք, հետո ես միակը չեմ իհարկե, շատ կան անդիմադիր գործիչներ, անդիմադիր հայացք ունեցող մարդիկ, ում վրա նույնպես այս նման օրինակ կարված գործեր կան, իմը իհարկե շատ ավելի նաև ինչի ակնհայտ, որտեղ էլ ամեն ինչ տեսածայինագրվել է
տեսել են իրականում։ Մի քանի անկյունից է ձայնագրվել։ 3-4 անկյունից կա ձայնագրություններ։ Նույն այդ ոստիկանի օրինակ ձայնագրություն բանը կա, տեսա ձայնագրությունը, թե ինչպես է անկած իմ ընկերոջ Սերգեյ Նասատորին գետին անկած հարվածում։ Ինքը ասում է, այնպես բան չէր, կա կոնկրետ ձայնագրություն, կոնկրետ ինքը տեսա ձայնագրությունը, որ հարվածում է։ Կա ինձ մեքենայի մեջ այդ հարվածելու դրվագները, կա հետո իրենց իսկ նշանակած data breach-ի փորձակնությունները իմ վնասվածքների մասով, վերջերջո հիվանդանոցում ժամանակ անցկացրել, ցնցումը մնացածը, այս ամենին չկա, ու իրենց վրա ոչինչ չկա, բայց ինքը ասում է, ես եմ իրան խփել։ Ասում ենք, որտեղ է տեղը, ցույց տուր, մի հատ հասկանանք, ասում է, չէ, դա տեղը չի երևում, մի երկու ուղակի ցավացել անցել է։ Ասում ենք, ցույց տուր տեսագրության մեջ, որտեղ է այդ բա, ասում է, դա չի երևում, դա հասկանում եք, ինքան ո՞նց է դատը մի օրում չի ավարտվում, եթե այնպես ձայնագրությունը ամեն ինչի կա։ Ընդհանրապես ինչքան այս իշխանությունները, երբ որ ժամանակին ընդդիմություն էին, ինչքան քննադատում էին բազմաթիվ հարցեր, այդ թվում նաև դատական համակարգը, իրանք մի այլ տիպի այլանդակություն արեցին այս ամեն ինչ, էլի կոնկրետ դատավորներին, ովքեր մի քիչ անկախություն կարող են ցույց տալ ու չի ենթարկվել ինչ-որ որոշումների, ուղղակի անում են, ուղղակի դնում չորով անում են, ինչ-որ պատրվակ են գտնում, շատ ձևական ու հեռացնում են, հիմա դե մյուս դատավորներն էլ տեսնում են, չէ, այդ ամեն ինչ չի արվում միայն իրան պատժելու համար, նաև արվում է մյուսներին ցույց տալու, որ այդ տեսեք ինչ կարող է լինել ձեր հետ, եթե այսպես լինի։ Ու ցավոք գտնվում են նաև մարդիկ, նույն դատախազությունում, դատական համակարգում, իրավապահ համակարգերում, ովքեր սենց կեղտոտ բաների տակ մտնում են։ Ու իմ համոզմունքն է իրականում, որ իշխանությունների փոխվելու դեպքում իսկապես այս համակարգը պետք է մաքրվի։ Իսկապես դատարանը պետք է լինի այնտեղ, որտեղ մարդ կարող է գտնել արդարադատություն ու դրա հույս ունենալ։ Ես ընդունում եմ, որ երբեք դատական համակարգը լավը չի եղել, եղել են խնդիրներ բոլոր իշխանությունների ժամանակ, բայց իսկապես պետք է այդ կամքը ունենալ, ով որ գա, կարող ասա դժվար է, երբ որ դու իշխանություն ես լինում, եւ մենք իրանց փորձն էլ տեսանք, բայց պետք է իսկապես այդ կամքը ունենալ ու չմիջամտի։ Բայց այդտեղ միջև չգիտեմ կյանքիդ վերջ մեկը ասենց, որ այս շատ առողջ թեզը առաջ է ստանում, մեկը ասել են, բա ձեր ժամանակ, ու ի պրինցիպի հետաքրքիր է, ագրեսիան ընդհանուր, այտենց, մեկը քանի հետ են գնում, այդքան ավելի շատ էր, նույնիսկ չգիտեմ, ես դե 90-ականին վաբշե այտենց միջնադար էր, այտենց լրիվ միջնադար, հետո սկսեց մի քիչ ցիվիլանալ, մի քիչ բան, հայտնվեցին ինչ-որ բերետավորներ ստեղ այնտեղ Բրյուսելի մոտ, մեր մոտ, երկու հատ կանգնած էին, հենց որ ինչ-որ մեկը այտենց բարձր խոսում էր, տանում էին, հետո այտենց ինչ-որ ձևով ազատում են բան, այտենց մի քիչ եկավ բանը, բայց ու հիշում եմ, մի ժամանակ էր կար, որ պրոստը տուպը 3 վարեկան, եթե մեկի աչքի մեջ նայեմ էր փողոցում, դա պիտի թեմա լիներ, սիգնալեր եթե տալի, դա պիտի թեմա լիներ, ընդհանուր առմամբ ինքը ագրեսիվ ժամանակ էր, էլի, ուզեմ ասեմ, հիմա ամեն ինչով հանդերձ, ընդհանուր ագրեսիան, զգում ես, որ պակասել է, էլի, թեկուզ ասենք այդ նույն ընթանունները ոստիկանության կամ բաների հետ, այդ ժամանակ սենց ավելի տենց միջնադարոտ էր, էլի, այդ ամեն ինչը, հիմա տեսախցիկների պատճառով է, թե ինչով է, տենց մի քիչ ավելի սաստված չեն։ Դրանա չեն օգնում տեսախցիկ։ Չէ, գիտեք, շատ բաներ էվոլյուցիոն սենց փոփոխություններ են ենթարկվել, նաև մարդիկ, այսինքն դա եթե մենք համատենք 90-ականները ու հիմա, շատ բան է փոխվել, ու այստեղ մենակ այն ժամանակվա իշխանության լավ կամ վատ լինելը չէ։ Համաձայն եմ այդ։ Մարդիկ են փոխվում, նաև զարգանում են ավելի, միգուցե այդ դրսի հետ կապն ավելի լինում, չգիտեմ, ֆիլմեր նայելուց մինչև շատ ու շատ պրոցեսների ընթացքում մարդիկ իրենք էլ են փոխվում։ Ու արգելակելուց մեքենան սկսել են ավարիկա միացնել, որպես նրբանկատություն, որ հետո մեքենան այ հեյ, նայ, միտքը կանգնեմ այստեղ։ Այդ բաները շատ ես քայլ Եվրոպա եկել, քաղցրացել եմ։ Դավիթ կարծեմ Ռուսաստանից է եկել։ Ես ավելի այնտեղ էի դա նկատել, հետո նոր սկսեցին այստեղ անել, ավելի Եվրոպայում չկան ու կոնե ինքս չեմ նկատել Ամերիկայում, Եվրոպայում նման բաներ։ Տես, այս process-ները իհարկե փոխվել են, բայց այստեղ ոնց որ չեն կարող, չի ասել 90-ականներին ճղած ջինս չէին հագնում, հիմա հագնում են։ Այսինքն դա կապ չունի իշխանության հետ, կամ process-ներ, որոնք իշխանության հետ կապ չունեն։ Իհարկե կան շատ գործընթացներ, որ կապ ունեն, իսկ այն, որ
ինչը սկզբից ասացիր, որ այդ ձեր ժամանակ է ձեր։ Հա, միջևերջ ձեզ ասել են, օքեյ, ինչ էլ ասես, իհամ դատավորներ կամ ոստիկանության կամ այգականություն, մեկ ասեն ձեր ժամանակ ավելի վատ է, ձեր ժամանակ ավելի կոպիտ են դատավորները, այնպես հա էլի, ça problem կա դատավորների։ Հիմա էլ բաները եղել է վատ ու շատ եղել է վատ։ Նախ եթե երբ որ ինձ ասում եք մեր ժամանակ, իմ համար դա վերջանում է 2008-ից, ինչքան էլ ընկալումների մեջ դա 18-ն է մարդկանց համար, ամեն ինչ ընդհանրացում են ու իմիջիալոս նույն 90-ականները չեն հաշվում ինչ։ 98-2008, չէ, հիմնական այս շրջանի վրա է տարածվում։ Սխալներ եղել են, իհարկե եղել են, ու շատ են եղել թերացումներ, լավ բաներ եղել են, իհարկե շատ են եղել, բայց հիմնական ես ինչ եմ նկատել, էլի այն շարժարի, այն բաները, որոնց համար, այսպես ասած, մեզ կարան չընդունեն, քննադատեն, դրանց առանց չափազանցության 90% սուտ բաներն են կամ ծայրահեղ չափազանցված բաներն են, ծայրահեղ չափազանցված, նույն մեծվածքի հետ կապված, նու 4-ը մինիմալ թիվն է, էլի 4 ու տենց ում արդեն ինչ թիվ ուզում ասում ա, էլի, ու նաև որ տեսնում ես նույն այդ ստերը որտեղից են ծնվել, նույն այդ 4 միլիարդին օրինակ, ռուսական ինչ-որ մի հատ C-class-ի թերթում հոդվածը հայտնվում, ինչ-որ մեր ունեցվածքի հետ կապված, միջավայրից լավ հաղորդում էին արել, ես ամեն ինչը վերլուծել էին մի անգամ, ու ստեղ արդեն հայկական մամուլը սկսեց, հատկապես հայկական ժամանակը, չեմ հիշում էլ որ բաները, սկսեցին դա տարածել, որ իբր տեսեք ռուսական թերթա գրել, այսինքն դրան ինչ-որ արժանահավատություն էին տալիս, ու այնտեղ բազմաթիվ բաներ, չգիտեմ, 7 հատ բանկ, օթանավակայան, բղնձամոլիբդենային կոմբինատ, ինչ ասես, հիմա մեր համար իրականում էս 18 թվի փոփոխությունները նաև լավ, որովհետև մենք ինչքան էլ հերքում էինք, դա տեղ չէր հասնում։ Հիմա օրինակ մարդիկ այնպես ասում են, բայց ինչ չէիք հերքում, ասում են, մարդ հերքում էինք, լավ, քանի անգամ նույն բանը կարող ես հերքել։ Դրա համար հիմա եկավ իշխանություն, որ նաև մենք շանս տեսանք սրան մեջ, ասենք, այ մարդ, դուք էիք, չէ՞ ասում էիք, ես ամեն ինչը գնացեք ցույց տվեք։ Հիմա ինչ որ ապօրինի գույքով ինչ որ գործ են սկսել, որտեղ ընդամենը այն ինչ ասում էին, դրա մի 100 անգամ քիչն են ինչ որ ձևերով փորձում ցույց տալ, 23 միլիարդ դրամի կարծեմ պահանջ կա։ Ու իմիջիալոց այն ինչը գրել են, որ այդտեղ կա, մենք երբեք չենք երկել մեր մասնակցությունը այդ ամեն ինչի հետ, ու միշտ էլ նշել ենք, որ դա օրինական ճանապարհով է, մնացած նո դատական պրոցեսներում էլ ցա արդեն ավելի փաստարկված ցույց ենք տալու, բայց այն նեգատիվը ինչ որ կա, մեծ մասով այդ մեծ մասամբ այդ սուտ կամ չգիտեմ հոկտեմբերի 27 ինչ որ հիմար դավադրով կամ ինչ որ տեսություններ մնացածը, մնացած դեպքերը, նույն չգիտեմ պապլավուկն են, չէ՞, անընդհատ բան անում, միստը պարուսնա վատ բարևեց, ասեցին կգնա կսպանեք, հասկանում եք, այ այս այս իհարկե շատ վատ ու ցավալի դեպք է եղել, բայց դա մեղմ ասած այնպես չի եղել, ինչպես որ մարդկանց գլուխն են մտցնում, էլի։ Ես ու դա ու նաև մյուս կողմը կա կներես, երբ որ դա ասում է ընդդիմություն ընդհանրապես մեղադրման իշխանություններին կամ որևէ մեկին մի բանում, դա մի հարց է, բայց երբ որ իշխանությունը իրեն պահում ընդդիմությամբ, այմար դուք եք իշխանություն, արդեն 6.5 տարի է հիմա որ սափրվել է, դու չես կարող ընդդիմության տեսապահել, արդեն կարա անի, դու չես կարող ուղղակի այդպես օթի մեջ բաներ ասել, որովհետև դու ունես բոլոր գործիքները, այդ ամեն ինչը կամ ապացուցելու կամ հերքելու, բայց իրանք միշտ այսպես այդ բանը պահում են մեկը, հենց էտա, ու ես միշտ մտածում եմ, լավ, օքեյ, մի կողմ դնենք որքանով է իրավացի, որքանով չէ, բայց անընդհատ այս բանը որ կրկնեն, թե արդեն ժողովրդն է կզզվի, բայց ոնց որ թե չէ, էլի հենց անընդհատ այդ նույն թեզերը կրկնում են ու նույն ոգևորությամբ, ոնց որ առաջի անգամ հնչեցրեցին ազգային ժողովից, ու ինչ որ նոր քննարկում չի լինում, այ մի քիչ էսա շատ հիաստապես նա, որ բախում չկա ինչ որ նոր իդեաների շուրջ, որ եկեք սենց անենք, չէ, այ սենց հարկային ռեֆորմը վատ է, սենց անընդհատ այդ ծամած այդ պլաստինկեն, անցավ 6 տարի, հələ որ նույն բանն են քննարկում ու այս կեսկայլ ոչ մի կողմ չեն գնացել, այս առումով ընդդիմությունը դեր ունի, որտեղ իշխանությունը ասում է դուք օրենքներ չեք բերում, չգիտեմ, կամ մեր բաներին որպես համահեղինակ չեք մասնակցում, որքանով է սա արդարացի կամ ոչ արդարացի, ու այդ մի քիչ այդ սեփական օրակարգը թելադրելու էլի, որտեղ հələ որ տպարությունա, որ իրենք նույն բաները կրկնում են, դուք նույն ձևի հերքում եք, արդյունքում դες երկիրը մնաց որտեղ կար։ Նախ ինչ որ բաներ եղել է փորձեն, որ իրանք տապալում են, չեն թողում, հասկացել ենք, որ դրա մեջ մտնելը ուղղակի արդյունք չի տալիս, որովհետև իրանք ունեն բոլոր ձայները ինչ որ բան անելու կամ չանելու, եթե ինչ որ լավ բան էլ լինում է, կարանդ քողնում մերժին, մի քանի ամիս բերեն իրանք, ասեն մենք ենք սա արել, այսինքն այստեղ ես իհարկե այդ սկզբի ժամանակում չեմ եղել պատգամավոր, ներքին
խոհանոցային թեմաներին շատ ծանոթ չեմ, բայց ինչպես հասկացա, դա չի հաջողվել անել ու հասկացել ենք, որ դա արդյունավետ չի։ Այն ինչ որ սկզբում ասացի, հիմնական այսա է այդ հարթակը մեր համար, ցույց տալու այդ ամբիոնից, ցույց տալու իրենց թերացումները եւ վտանգները։ Այստեղ են տեսնում արդյունավետությունը, որ կարող ենք ապահովել։ Մնացածը իրանք միշտ այտենց ցույց են տալիս, որ եկեք համագործակցենք, եկեք այսպես, եկեք այնպես, բայց իրանք շատ նաև շատեր այնտեղ այս մանրախնդիր մարդիկ են։ Օրինակ իմ մասով պետքա բարեկամական խմբեր կան, չէ՞, ազգային ժողովում տարբեր երկրների, երբ որ ես դարձա պատգամավոր, այտենց ավտոմատ ես Չարչանի տեղը զբաղեցրեցի, պրոֆեսոր Չարչանի, եւ ավտոմատ ինձ ընկան այն երկրները, որտեղ ինքը կար։ Հիմա փորձեցի փոխել, ու դա նորմալ է, դա ֆրակցիան է որոշում, ով որտեղ լինի։ Ասենք այդ որոշումը իմ ինչ-որ փոփոխությունների մերժել է։ Ուզում էի մտնել Ամերիկայի հետ խմբում լինեի, Իրանի հետ խմբում, ինչ-որ փոփոխությունների ուզում անեի, եւ դա մերժեցի։ Ես չգիտեմ, օրինակ, Խորհրդարանի պատմության մեջ նման բան եղել է, որ ֆրակցիան ուզենա փոխի բարեկամական, իսկ այս ֆրակցիայի որոշել ինքնա։ Ու նման ավելի մանր հարցեր, դրսի այցերի հետ կապված, օրինակ, ուզում եմ գնալ Ժնևում, ես վերջում իջ խորհրդարանական վերաժողովում ելույթ ունենայի գերիների հետ կապված, մինչև այս կոպ 29-ը։ Էլի բան պատճառաբանությամբ, որտեղ ամբողջ ժամանակով չէի կարող, մի քանի օր կարող էի մնալ, էլի այդտեղ ինչ-որ խնդիր դարձրեցին։ Իսկ հասկանում եք, այդ համագործակցություն կոչված այս մարդկանց հետ դա մեծացած իրատեսական չէ։ Վերադառնանք ազգային ժողով ու այն մասին, որ դեմոցիոնի հիմա կենտրոնացածը ստերը մեր կացնելու, հա, հիմա ինչ կարելի անել, կարելի է տենց ժողովրդին հասցնել այս իշխանության պրոբլեմատիկությունը, կոռուպցիան եւ այլն։ Ստեղ ես մի հատ թեթև պրոբլեմ ունեմ, որը կապված է էմոցիաների հետ։ Ես կուզենամ տեսնել ավելի տենց չոր փաստարկված ու տենց էմոցիաներից մի քիչ զերծ, էլի, որտեվ հենց էմոցիաներ դաշտում իրանք կրում են։ Իրանք էմոցիաների մանիպուլյացիաների տենց բան են, էլի, պրոֆեսիոնալ են։ Ու հենց որ չոր հեգնանքով կամ բանով ինչ որ սկսում եք խոսալ, իրանք շատ հեշտ այդ հեգնանքի դրոշակը վերցնում են ու շուր են տալիս, ինչ որ բան են հիշասում կամ բան անում։ Օրինակ երեկվա ելույթից շատ դուրս եկավ Արթուր Խաչատրյանի ելույթի մի կտոր, որտեղ ասում է, հաստատել է 7% աճ տնտեսական, չի եղել 7%, որտեղ էլ որ եղել է, այսինքն 5 տարվա մեջ, այդ եղել է ռելոկանտների շնորհիվ։ Ակնհայտ սուտ է բռնցրել ու տենց всё դրա դեմ հակափաստարկություն, այսինքն սուտ է, այդ սուտը կարելի է լավ բանել, բայց քանի որ 10-12 րոպե անց ելույթի մեջ այդ ստի վրա կենտրոնացումը մոտ 2 րոպե էր, այն մնացած բաները մի պահ աղազրանին ինչ որ տենց շատ լավ, իդեպ շատ դուրս է գալիս, ինձ հաճելի օրեն տոպկեց, ասեց, հա, այ ձեր դեմ են, ձեր գլխին են հասա սարկելու, որտեվ դաշնակցի նախքին չին, ուրեմն ձեր դեմ են գալու։ Բան ու տենց այդ ոնց որ ոսկե պատարիկը, որի վրա կարելի էր կառուցել, էլի մերկացնել, ցույց տալ, բան, ինքը մի քիչ լողոզում է։ Կամ Ագնես Սախամյանը մի քիչ խոսեց հարկատուն հերոսաբանի մասին, բայց հետո էլի տենց մի տեսակ լիրիկականոտ ոնց որ զեղվեց, ոչ թե էլի հստակ փաստերով, փաստարկներով, որ օքե դա չի կարելի, պարտադիր բանն ինքն էլ մարդը մեկտեղ վերցեց, ասեց, հեսա օրենքով պաշտպաններն էլ է, պարտադիրն էլ որ համեսա հերոս, համենա հերոս բան, ուստեղ ով որ ավելի էմոցիոնալ է խոսում, ինքն էլ շահում է, եթե փաստերի դաշտից դուրս են գալը։ Իսկ ինքը անընդհատ դեպի էմոցիա է գնում, անընդհատ ինքը իր դեմքին է, ինքը իրան շատ լավ քննադատում է, այսօր առավոտը նայում ենք նրանի հետ, սա փրվել է, ու ասենց լրիվ անդիմադիր նման, ես ինչա կատարում, մեքիաներ դուրս են եկել, Հյուսիսային Պողոտայի, ասեն որտեղով Զադնի, Պերեդնի քշում են բան, տենց ասես ոնց կլես, ինչա կատարում, ոնց որ տենց, է ոնց որ 6.5 տարի է ինքը չէ, հա, ոնց ինքը կապ չունի այս իշխանության, 6.5 տարի է, վաբշե ժամանակ չկար, դզելու գոնե այդ մաններ, բարեկային ծառայություն ստեղծեիք, հա, մեկ ասեր, կարծես տենց բան Եղավ, անձամբ մի ամբողջ Դանիել Հյուանիսյանն էլ այսպես micro manage training արեց։ Ու ասած ես ինչա, այդ էմոցիաները դաշտում, իրանք ոնց էր վերցնում, ոնց էր առաջ են բանում։ Դրա համար կամ օրինակ Թադևոս Ավետիսյանի ելույթը լսել ես թե չա։ Մեկը լսել եմ, բայց բան մասնագիտական ժողովում երեք չորը չորը։ Դες ինչի՞ իմա Թադևոս ելույթից չես խոսում, որտեվ էմոցիա չի եղել։ Շատ լավ ելույթ էր, իմիջալուց շատ թվերով, 4 միայն թվեր, տարբերությունները, ձախողումները թվերով։
Բկարծեն բարձր տեխնոլոգիաների մասին էր խոսում ու ասում էր, որ դա սուտ է, որ ծրագրային շատ լավ ելույթ էր, ինչի եմ սա ասում, էլի, կան նախ տարբեր մարդիկ տարբեր խառնվածներով, տարբեր տեսակ արտահայտվելու, խոսալու, նույնը պատգամավորի մեջ, դու չես կարող մարդուն ստիպել ինչ-որ դառնա ուրիշ բան, ինքը իր տեսակի մեջ է խոսալու, իր տեսակն ունելով, եւ կան նաեւ տարբեր ունկնդիրներ, այսպես ասած, ինչ որ մեկը որ խորանում է թվերի մեջ, ուտփաստերի մեջ, մյուսն էլ ավելի էմոցիոնալ տեսնում։ Ես հասկանում եմ այն ինչ ասում ես, բայց մենք ունենում ենք, ես անձամբ օրինակ երկու դեպքում էլ ունենում եմ քննադատություն։ Երբ որ գնում ա այդ, չգիտեմ, հեգնում ա, կպնել ա, սենց շոր բաները, ինչ որ խմի շատ դուր ա գալիս։ Այսպես արեց։ Երբ որ դա չի լինում, սուտ թողում ես բովանդակությունը, որ նաև բովանդակությունը մնա, լինում ա հակառակ բանը, բայց սենց հանգիստ հետները խոսում եք, հա։ Հասկանում եք, մենք էլ այս բանի մեջ ենք, երկու, ես իհարկե պետք է հաշվի առնել կարծիքները, բայց երկու դեպքում ինչ քննադատություն լինում է։ Երկու դեպքում էլ, բայց այն մի դեպքում, երբ դուր է գալի, շատ նեղ կրուգի է դուր գալի, իսկ եթե հանգիստ, բայց ասես, ոբշեմ, նայ, դու սենց ես ասում, դու սուտ ես ասում, ուղղակի սուտ ես ասում, կա սենց փաստեր ու փաստերից այն կոմ ես, դու սուտ ասելու մեջ մեղադրել է, ինքը բավական չոր բան է, էլի, ու եթե անընդհատ այդ դրանով խփես, ինքը շատ ավելի ուժեղ կլինի, քան կարծեմ վերջի ելույթում դատավորների հետ կապված էր, կարծեմ մեր հարցման մեջ էլ կար, ինչ որ ասցիր, այս դատավորների անաչառության բանը ձեր մշտական գործել է ոչ նադառնելու բանը, էլի, ոնց որ ուզում ես ասես անաչառ են, ուզում ես ասես բանա, էդի հա, ընդունում ենք, ինչ պետք է ասի այդ մարդը, պտեսի, չէ, ես մի անգամներ, ես մի անգամ ասել ենք, զանգել ենք դատավորին, մյուս անգամ չենք անի, այսինքն տենց դրա փոխարեն, օքեյ, դատավորները ընտրվում են սովորաբար ռանդոմ միջով բանով, ձեր մոտ արդեն քան տարի չեն բանանում, այս փաստը, որ դատավորը պետք է հաշվի առնի, չի հաշվի առել, օրինակը պահանջում է, որ այս դեպքում դատավորը, չգիտեմ, ինչ-որ բանի ենթարկել, բան, այսինքն դա սխալ է գործում, սուտ է, սխալ է, դա իմ մոտ, բայց կարծում ես չի արվում, ինձ թվում արվում է դա, ուղղակի ուրիշ արս, թե իրանք ոնց են փորձում դրատակից դուրս գալ, ես օրինակ հիմնական ինչ արս տվել եմ, պատասխան չեմ ստացել, ես չգիտեմ այդ մյուս կողմից այդ ֆիդբեքը ոնց է էլի լինում, նույն նեյտրալ լսողի մոտ, ինքը լսեց հարց, հետո լսեց ինչ որ բա, իմիջալուս մի անգամ ասցի, լսցի, հարց եմ տալիս, ակնկալում եմ, պատասխան եք հարցի, ինքն էլ ինչ ասում, ասում է, քո իրավունքն է հարց տալու, իմ իրավունքն է պատասխանելու, նենց ոնց ուզում եմ, բայց այստեղ, իհարկե, ես միջև հարց տալն էլ մոտավոր հասկանում ենք, ինչ պետք է ինք պատասխանի, պատասխան որ չունի, բայց սրանով փորձում ենք ցույց տալ այն երրորդ, հատկապես նեյտրալ լսողին, որ տեսնի ու հասկանա, որ կա հարց ու չկա պատասխան, կա հարց, չկա պատասխան, կա քննադատություն, այդ նույն, իրա սուտն ենք, չէ ստերը նաև, եթե կհիշեք հունիսի 12-ին բախումները որ եղան, այդ ժամանակ խորհրդարանում նաև քննարկում էր դնում, Արմեն Ռոստոմյան ասում է, 2020 թվականին ՄԱԿ-ի ամբիոնից ասել է սես բաները, Արցախի ինքնորոշման հետ կապված, որ Թուրքիան էսա, Թուրքիան էնա, այսինքն շատ են ինչը կա իրական, ասմա այն ժամանակ էիր սուտ ասում, թե հիմա, ասմա այն ժամանակ, եթե իր համար ոչ մի հանրային կարծիքի հետևանք չի լինում դրանից, որտեվ մի հատ սենց սիտուացիա է, մասամբ ինձ թվում է Սերգեյի բանին էլ է պատասխանում, որ մարդկանց ամենամեծ խումբը Փաշինյանի սատարողները մի կողմ, ձեր մյուսների սատարողները մի կողմ, բայց գումարային ամենամեծ խումբը ընտրել է չլսել ոչ մեկին, կտրվել դրանից, այդեն ես քաղաքականությամբ չեմ հետաքրքրվում, ու իրանք ճնշող մեծամասնությունն են, այսինքն այդ ոչ էմոցիան է իրան հասնում վերջնարդյունքում, ոչ անալիտիկան է իրան հասնում, ինքը այդպես կտրվել է այդ բանից, ու պետք է փնտրել ճանապարհ ինչ-որ ձև իրան նորից engage անել, հա, բերել, որ այսպես բանա գնում, մենք արդեն Արարատն ենք ինչ որ հարցականի տակ դնում որպես սիմվոլ, ինչ որ ինեմ օրներք են փոխում, կոնյակ էլ, կոնյակ չի։ Ոսան հարցակագիրը, ամենից երկել բարձվեց։ Հա, կամ պետության չգոյություն։ Արշավ էլի արցախցիների նկատմամբ, այնպես ինչ որ տարբեր մարդիկ, ինչ որ ռասիզմի պես ինչ որ կարծիքներ են բանում, այն ինչի համար մեր ընկեր Արմեն Գրիգորյանը դատվում էր, բայց իրանց հետ ոչ մի բան չի լինում, նույնիսկ ինչ-որ պաշտանների են, հա, նույն բդխեն մեկ էլ առաջադրվում, ու այդ մնում է այս քաղաքականությամբ հետաքրքրվողների բաբլի մեջ, բոլորին գցեն կտեղ։ Դեք երևի նորմալ է, որ շատերը քաղաքականությամբ չեն հետաքրքրվում, դա կարա նորմալ լինի, ուղղակի դեղեր կա, որ իսկապես էլի սա մեր երկրի
ապագայի հարցն է, ոչ իրանց ասած ապագայ, էլի իսկականում, իսկականից ինչ է ուզում մեր քաղաքացին։ Ես էլ եմ ուզում իմ համար, վերջ հասկանում, լավ, ինչ է ուզածը։ Արդյոք էս ամեն ինչը ճիշտ է համարվում։ Ես հասկանում եմ, որ իրանք իրանց այդ բոլոր կեղտոտ, պրոթուրքական, ադրբեջանական այս թեզերը անցկացնում են խաղաղության բանի տակ, քողի տակ։ Բոլորն էլ խաղաղություն են ուզում։ Իհարկե, խաղաղություն ով չի ուզում, չէ, բայց մենք նաև ինչն ենք փորձում ցույց տալու, նաև շատ կուզենամ, այ քո ասած հենց մարդիկ գոնե այս հիմնական առանցքային հարցերի շուրջ փորձեն մի հատ հասկանալ ի վերջո ինչ են իրանք ասում ու ինչքանով է դա իրատեսական։ Խոսում են խաղաղությունից, բայց այն գործողությունները, որոնք անում են, բացարձակ կապ չունեն խաղաղության հետ։ Այսինքն դու մարդկանց ես վախը բռնել ես, հատկապես 2020 թվականի պատերազմից հետո, ոքի մարդկանց վախը բռնել է ինքը, ու դա ինչ որտեղ կարող է հասկանալ, այ դրա վրա անընդհատ ես քերում ա, քերում ա, տանում ա, ավել, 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 ու եթե մենք հիմա տեսնենք մեր իշխանությունների թեզերը, մի բան էլ կարող է ավելի պրոթուրքական ու ադրբեջանական են, քան այնտեղից են գալիս։ Այսինքն իրանք իրանց բոլոր ձախողումները արդարացնելու համար արդարացնում են այն թեզերը, որոնք այնտեղից գալիս է։ Հասկանում եք, սա շատ վտանգավոր է, էլի, ու մենք փաստացի հողի վրա էլ տեսանք այս ամեն ինչ ինչի բերեց։ Ես չգիտեմ այդ ձեր ասած նեյտրալ մարդը, որ լսում է, չգիտեմ, Արադ Միրզոյանի կամ Նիկոլ Փաշինյանի 20 թվականից առաջ խոսացածները Արցախի մասով, մեջ այդ, չէ, այնպիսի բաներ են խոսել, որ շատ դաշնակցականներ կնախանձային այդ տեքստերի հետ կապված, էլի։ Հա, ամենա ոչ մի ֆիզիկական ուժն է։ Թուրքիայի խնդիրը ցեղասպանել նա, Թուրքիայի խնդիրը մեր տարածքին տիրանալ նա, էս այսինքն հիմա չկա այդ ամեն ինչը։ Եթե փաստորեն, այսինքն մարդ որ լսում է նրա այն ասածները ու հիմա ոնց կարաս այնպես հետո, հələ մի հարց ընդդիմությանը ոնց է վերաբերում։ Բայց իրանց հանդեպ վերաբերմունքը, այսինքն եթե փաստացի, չգիտեմ, ստի վրա, կեղծիքի վրա բռնում են մարդուն։ Դե հա, ինքը մոտարապես տենց էլ ասում է, ուղղակի տողատակերը, որ սուտ է, այսինքն այն ժամանակ ինչ ասել են, սաղ սխալ է։ Իմը սաղ ասածները, ոչինչ ջրում եմ։ Всё, էդի ուրիշ մարդ է, էդի ես չէի։ Ու հիմա, ասենք, ես մինչեր մեկ օրին երաշխիք, որ երկու տարի հետո էլ չի ասելու այս ասածն եմ ջրում։ Դե էդ արդեն չգիտեմ, բայց մի հատ որ հետ են գնում նույն էլի ով էր մեջբերում, Գեղամ Մանուկյան կարծեմ ելույթներում մեջբերում էր նույն իր խոսքերը 12-13 թվականներից սկսած բյուջեի մասով։ Հա։ Պարտքի հետ կապված, արտաքին պարտքի հետ կապված։ Հա, հա, այդ ու հիմա այն ինչ իրականում են, այն որ հասցրել են պարտքը, ասենք, կրկնապատկել են։ Նույնի միջալուց էստեղ էլ են, իրանք են նախկիններ հետ համատում, ես համատեմ։ 98-ից 2008 թվականների հետ կապված արտաքին պարտքը կազմելա ՀՆ-ի 13-14% ընդամենը։ 1.3 միլիարդ դոլար։ Ու այն ժամանակ ու իմիջալուս պարտներ որ եղել է, շատ ավելի լավ պայմաններով պարտքեր է եղել, կարար փակվել, իմաց չի եղել ուղղակի։ Ինչի չին կարա դնեին այդքան, հատկապես որ մեղադրումն էին, չէ՞, հիմա էլ կոռուպցիա, թալանել էս ամեն ինչը։ Այդ դնեին պարտքը հասցնեն եսի միջքան, դրա մեջ ցել չգիտեմ, փողոտ են կամ էս ամեն կամեն։ Հիմա ավելի առաջադեմական բայց վարկը վերցնում ենք, որ բան ստեղծենք ճանապարհ։ Ու նաև այդ ցածր պարտք ունենալն է թույլ տվել, որ 2008-ի համաշխարհային ճգնաժամը, որ եղավ, դրանից հետո որ երկիրը կարողացավ պարկեր ներգրավել։ Որ տեղ ուներ դա անելու։ Եթե չլինեն, շատ ավելի բարդ էր լինելու մեր վիճակը։ Ու այսպես այս շատ համեմատություններ անելուց պետքա իհարկե նաև մեր խնդիրն է այդ ամեն ինչը ճիշտ ձևով փորձել ցույց տալ։ Բայց նաև սա պետքա փորձեն նաև անել մեր այն երրորդ ուժ իրենց համարող ընդդիմադիրներ, էլի, խոսան ինչ որ հասարակության այն հատվածի հետ, որը մեզ չի լսում ու փորձեն նաև այդտեղ։ Հա, հետաքրքիր է, որ երրորդ ուժն էլ փաստորեն ոչ թե այն մեծ հանքից հաղորդվում չկողմնորոշված մարդիկ, այլ այս երկու հանքից է փորձում իրան բարբերի, մինչդեռ անթույլատրելի բաներ են լինում։ Քոչարյանը, բայց ոչ Լևոն, ասեց 15 թվի զոհերի կոտորածների անունազգանները ցուցակները կան, թե չէ, էլի, ասում է իշխանություն, որը 20 թվի զոհերին է։ Հա, հա։ Ոնց կարելի է տենց բան արտաբերել Հայաստանում ու տենց շարունակել, ոչ ինչ որտեղ մնալ, որպես ինչ որ գործի։ Ուսումնասիրման մի իշխանություն, ով 20 թվին զոհված մեր տղերքի անունները մինչև այսօր չի հրապարակել մի ցուցակով։ Մինչև այսօր չեն հրապարակել իրանք։ Անցել է արդեն 4 տարի։ Ու իրանք ուզում են հետ գնան 1915 ու 1.5 միլիոնի անուն գտնեն, այսինքն
բնականաբար, չէ, դա դա չի ստացվելու, դրանով այ հետո երևի երկրորդ քայլը էլ պիտի գնա դե, քանի որ չկա, միգուցե 1.5 չի եղել, միգուցե վերջում հասնելու է նրան, երևի դա կասեմ, որ բայց հլ հարցը, այնիշ Թուրքիան ասում է, դեր հարցը ով ա կոտորել։ Դե թվում է թե որ արխայինացել են ու արդեն այս են սխալները ընդ տալիս, բայց մեկա այս սխալները ոչ մի ուրիշ ուժ չի մոնետիզացնում։ Դե այդ արտահայտության հետո ոչ մի ընդդիմադիր ուժ չշահեց, մինչդեռ ինձ թվում է պետք է մոնետիզացներ այդ բլթը։ Բայց կարծում շատ է խոսվել դրանից։ Չէ, կարծում եք, այն խոսվել է, բայց ի՞նչ ձևով է չափվել այդ մոնետիզացիան։ Օրինակ, վստահությունը, այսինքն նույն այդ բոլոր հարցումներում պետք է բարձրանար թիվը, ոչ թե իշներ կամ մնար նույնը։ Արդյունքով փոփոխություն պետք է լիներ, պետք է ցույցերին ավելի շատ մարդ դուրս գար արնվազն, որովհետև այդ չէ, դեպ սրբազանի շարժումը նախորդ ուրիշ ձև պետք է ասեին անդրադառնային, որ ավելի շատ մարդիկ հակառակ ուժերին դու արդյունքն ես ասում, տենց պետք է լիներ, բայց իրանք ի՞նչ պետք է անեն, որ մարդիկ արդյունքում դրան գային։ Ուրեմն իրանք հավանաբար որ 18 թվին 19 թվին շատ ավելի զգուշավոր են խոսում ամեն ինչից, ունենալով են էйֆորիայի հենց այս մնացորդները բան, որ կարային դիտեպ հավաք ավելի անզգուշել են ժամանակ ուրիշ գծի մեջ են, իրանք այն ժամանակ տենց հայրենասիրական, սենց գծի չէ, հիմա իրանք դիզայնը հակառակը բոլորին համոզելու, որ ժողովուրդ այդ 30 տարի ինչի համար պայքարել է, դա դա չէր լինելու, դա իզուր է, իսկ այն այդ բամբասանքային բանով էլ դեխի նոր էր դա տված բան, չէ, այս իրանց մոտ կտրուկ փոփոխություն ա եղել այս առումով, դրա համար իրանք փորձում են այդ հիմքից վերացնել մեր այն հիմնական գաղափարները, որոնց շուրջ նաև այս պետությունն է ստեղծվել, անկախության հռչակագիրը, որտեղ կայացած ասպանության մասին խոսքա եւ Արցախի մասին խոսքա, իրանք հիմքից փորձում են այն root file-ի մեջ իրանք փորձում են բան անել, էլի փոխել այդ ամեն ինչը ու սրա տրամաբանության մեջ է, ու նաև 20 թվից հետո իհարկե կտրուկ մեծացել է մեր երկրում Թուրքիայի ու Ադրբեջանի ազդեցությունը։ Okay, դու հիմա քաղաքականության մեջ ես, բայց ենթադրում եմ, որ ցոր ստիպված ես, հա, ցոր կյանքը, հանգամանքները այնց են դասավորվել, որ ստիպված ես քաղաքականության մեջ։ Ես ստիպված եմ, մի քիչ այդքան համաձայն չեմ այդ բառի հետ, ես այսպես կասեմ, դեպքերը այնպես ընթացան, այնպես զարգացան մեր երկրի հետ, որտեղ ես չէի կարող անտարբեր մնալ ու կողքից լինել։ Իսկ այն դա ինչ որ ձևով իրաբան ունեցավ, որ հասավ սրան։ Այսինքն գոյաբանական վտանգ կա, որ հասական խնդիրներ կա, դրա համար շատ տարօրինակ կներ չմասնակցել, չփորձել դրան։ Եթե սա ինչ-ի չլներ, օքեյ, լավ, հիմա մի փոքր թեման փոխենք, մի քիչ ծրենք, եթե գլոբալ ամիջ նորմալներ, այս խնդիրները չլինեին, ինչով կզբաղվեր, որտեղ կլներ։ Սպորտ, բիզնես, ես սպորտ, բիզնես, մյուզիկ, սպորտ, չէ, մյուզիկ տուն ուրիշ ուղղակի, ես ասում եմ, մյուզիկ է դառնում Էրիկա, բայց սպորտ, բիզնես են ինչով զբաղվել եմ հիմնական երևի դրա մեջ։ Այսինքն ինքը իրանով քաղաքականությունն ես չէ որ գրավում ա կամ բան այլ։ Ինձ չէ, ես երբեք չեմ ուզեցել։ Հա։ Մի բան խոսակցություն եղավ, որ կարա քաղաքապետի տեխնացը որպես առաջարկ։ Խոսավ, խոսակցություն եղավ դրա շուրջ, ինչ որ կար միգուցե մեր ընդրազանգվածի մոտ կար նման ակնկալիք, բայց ես անկեղծ ցանկություն չունեցա մտնել դրա մեջ, չգիտեմ ինչքանով է ճիշտ, միգուցե նաև սխալ էր իմ որ այդ հայացքին գցում, վստահ չեմ կարող ասել, բայց կզբաղվեի իմ գործերով, ես միշտ լինելով նույն նախագահի ընտանիքում լինելով միշտ չեմ սիրել քաղաքականությունը, իմ համար միշտ դրանց որ բացական կողմերն եմ ես տեսել ու առերեսվել, միշտ էլ շատ մեծ ճնշում ա եղել իրականում ամեն քայլը, քո ամեն ասածը, ինչ որտեղ դու ոնց որ շատ մեծ պատասխանատվությամբ էի ես դրան մոտենում, մեր ընտանիքում բոլորը, թե դա ինչ ձև կարող անդրադառնա հորս վրա, ու միշտ էս ամեն ինչի մեջ երևի լինելով չեմ ուզեցել երբեք իրական ունել քաղաքականության մեջ, բայց ասում դեպքերն այնպես զարգացան, որ ստացվեց այնպես ինչպես ստացվեց, ու ունենալով բոլոր շանսերը ամեն ինչից հեռու լինելու, հանգիստ ինչ որ միտեղ մեր համար ապրելու շատ ուրիշ հաճելի, այսպես անձնական տեսանկյունից հաճելի բաներով զբաղվելու, այդ ամեն ինչ հնարավորություններ ունենալով հանդերձ որոշում ենք կայացրել, որոշում ենք կայացրել, ամեն դեպքում լինել ես ամեն ինչի մեջ, պայքարել ես ամեն ինչի դեմ, որովհետև ինձ ուրիշ ձև չէի կարող իրականում։
Եթե հետ նայենք նախորդ ընդդուցներին, տենց ոնց որ խոսույթը երկնքում մեներ պատերազմ թե խաղաղություն, այս բանով էին մարդկանց հետաքրքրացնում և կարևոր դարձնում, մյուսը եթե վերլուծեմ, ինձ թվում է խարկելու է Եվրոպա թե Ռուսաստան, ինչ-որ այս հակամարտության, հակադրության վրա է լինելու թեման, էլ ընդհանուր խոսույթը, այս մասում ձեր քաղաքական ուժը ինչ դիրքորոշում ունի, ունի արդյոք դիրքորոշում, թե ընդհանրապես հարցը չեք համարում օրինաչափ և լեգիտիմ։ Չէ, ես համաձայն եմ քեզ հետ, 2021 թվականի ընտրությունների իրենց հիմնական թեզը եղել է խաղաղությունը և մենք ներկայացվում ենք որպես պատերազմ։ Այն դեպքում, որ իրականում մենք էլ ենք խոսում խաղաղությունից, ուղղակի խոսում ենք մերը արժանապատիվ խաղաղություններ, այսինքն ասում ենք ինչ արվում, ասա խաղաղություն չի տանում, ու սա դեռ, այո, ակտուալ լինելու է, ու մենք ինչ ենք ասում, որ այս ձևով անընդհատ զիջելով դու խաղաղություն չես ունենալու։ Եթե դու համաձայնվում ես հատվածական սահմանազատման, առանց ունենալու ամբողջ գծի երկայնքով պայմանավորվածությունները հետո նոր հողի վրա կոնկրետ զորքերը հետ առաջ տանելը, այլ ինչ որ հատվածի վրա, առանց ունենալով, առանց իմանալու ջերմուկից ինքը դուրս է գալիս, թե չէ, եթե դու տավուշում դուրս ես գալիս ինչ որ տեղից, դա հիմարություն է, դա սխալ է, դա լավ չի։ Դու պետք է ամբողջ ու մեզ ինչ են փորձում ներկայացնել, ասում են ընդդիմությունը դեմ է սահմանազատմանը, այն ինչ մենք անընդհատ ասում ենք, մենք դեմ չենք սահմանազատմանը, մենք դեմ ենք այս ձևով սահմանազատմանը, որովհետև ես չունեմ այն վստահությունը Ադրբեջանի հանդեպ, ինչ որ ունի Նիկոլ Փաշինյան, ու չեմ հասկանում որտեղից այդ վստահությունը։ Ես շատ լուրջ կասկած ունեմ, որ ինքը դուրս է գալու ջերմուկից։ Ես էլ ասում եմ, ընկեր ջան, արի մենք հասկանանք, ինքը եթե այնտեղից դուրս է գալու, նոր մենք եթե ինչ որ տեղտի հետ քաշվենք, դա արվի հայելային։ Իրանք համաձայնվում են այս հատվածականի, դրա համար մենք դրա վրա էլ շատ շեշտը դրեցինք, ու սա խաղաղության չի տանում, անընդհատ զիջելով դու չես կարող ունենալ խաղաղություն, այդպես չի լինում, ծեցված խոսքա, բայց ասում ուզում ես խաղաղություն պատրաստել պատերազմի, սա ինչ է նշանակում, եթե դու ուժերի բալանս չես կարողանում ունենաս, ու դու միշտ սենց easy target ես լինում ինչ-որ մեկի համար, գայթակղությունը մեծ արնելու, միշտ կամ է ճնշում այնքան անի, մինչև իրա ուզածը ստանա, կամ է չոր չէ պատերազմով անի, միշտ խաղություն ունենալու ես, երբ որ դու կարողանաս բալանս վերականգնես, առանց դրա չի լինելու, մի օր Թուրքիան չի արթնանալու, ասի մենք այս ժողովուրդը կամ Ադրբեջանը, այս ժողովուրդը մեղ կա ինչքան տանջվեց հերիքը հանգիստ թողենք իրանց, չէ, իրանք իրանց երկրի շահերը ունեն, միջերլուց բոլորը ունեն, ու սրան պետք է ստապ նայել, չէ, շատ նորմալ երևույթ, Ռուսաստան ունի իր շահերը, Ամերիկան ունի իր շահերը, Եվրոպան, մենք էլ մեր շահերը պետք է ունենանք, ու ճիշտ տեղերում նաև համադրենք ուրիշ երկրի շահերի հետ, սա նորմալ է, Թուրքիան դա է ուզում, երբեք ուրիշ բան չի ուզենալու, գոնե վերջին անցած 100 տարին մենք տեսնում ենք, որ այդ է եղել, ու սա կարող է իշխանությունների համար հիմա հեշտ ճանապարհ թվում, նաև ժողովրդին են դա էլ փորձում համոզեն, այլ մի քիչ էլ կզիջենք ու ամեն ինչ լավ կլինի, այս էլ այստեղից պոկենք տանք լավ կլինի, այս չի լինելու այդպես, ինչի պիտի ինքը միշտ չուզի ավելին, եթե կարա դա ստանա իր տեսանկյունից, մեր արևելյան և արևմտյան հարևանները, ինչի պիտի չանեն, այսինքն դրանով չենք գնալու մենք, կամ այն նույն հռետորաբանությունը, որ իրանք կիրառում են այս իշխանությունները նույն ուրիշ երկրների հանդեպ, հատկապես Ռուսաստանի հետ կապված, իմաստ է էլի, այստեղ կարա ինչ-որ մեկը սիրի Ռուսաստանը, կարա չսիրի, մեկը կարող Ամերիկան սիրի, չսիրի, միջելուց ես նույնը կասեի, եթե իրանք նույն ձև կքննադատե, եթե իրանք այդ ձևով խոսային, չգիտեմ, Ֆրանսիայի հետ, Ամերիկայի հետ, Մեծ Բրիտանիայի հետ կամ ուրիշ երկրների, այստեղ հարցը երկրի, բայց իմաստը որն է այս ամեն ինչի։ Դե ինքը այնքան անդրամաբանական է, որ մարդիկ ու շատերը մտածեն, որ չի կարա առանց պայմանված լինելու տենց խոսա Ռուսաստանի հետ, ինչ շատ հերոսություն ունի, ասենք չի կարա Ալենը Զախարովային ինչ որ կակայտը սեկրետար շարժ, այսինքն չի տեղավորվում ոչ մի դրամաբանական, ոնց եք պատկերացնում այդ պայմանավորվածությունը, այսինքն միջև այդ զանգում ասում եք, դես ես կուտ կապված ես բանը ասելու, արի չի կարա, չէ, դա չէ, դա չէ, բայց մարդն էլ դեն մասն ոչ դուխով էր հլ տեսար ոչ թե ոչ, դրա վրա էլ իրանք խաղում են, բայց ինքը այսօր իր դուխով երևալու բանը գինը վճարելու ենք մենք, այ ցավալին էլ հա չէ, վճարելու ենք մենք, իրանք եկել են այդ դուխով Երևան, թե եկել են այս երկիրը ինչ որ լավ ուղությամ տանելու են, ինչ բաներ խոսք են տվել, հասկանում եք, այս ամեն ինչը մեզ չի մոտեցնելու խաղաղությանը, ամեն ձևով այս թուրքական ադրբեջանական պահանջները անվերապահորեն կատարելը չի մոտեցնելու մեզ խաղաղությանը, ոչ մի ձև, եթե Եվրոպա մտնենք, հեսա մեզ կանչում են, մենակ ձեր ուժը չի ուզում մտնել, ճան, որտեղ պատմականորեն ինչ որ երկրներ ունեցել են ազդեցություն,
Այստեղ երբեք դա չի լինելու Ֆրանսիան, ինչքան էլ որ Ֆրանսիան մեր համար շատ հաճելի հայտարարություններ է անում։ Եթե այստեղ նայենք պատմականորեն, Ռուսաստան, Թուրքիա ու Իրան։ Այդ երեքի մեջ է լինելու, ով ունի այստեղ ազդեցություն։ Եթե ինչ-որ մեկը դուրս է գալիս, դեղը մյուսով ալավաց։ 60 000 քաղաքցի գնաց ստորագրեց, որ ինքը իրան տեսնում անդեղ կամենում։ Գիտես, շատ հաճելի է Եվրոպայի գաղափարը, շատ իհարկե մարդիկ շատ են ճանապարհորդում, իմ արդեն շատ են ֆիլմեր նայում, լավ է, ես գտնում եմ, որ իսկապես եվրոպացիները շատ բան ունենք սովորելու, բայց կարծում նաև իրանք մեզ ինչ-որ բաներ ունեն սովորելու, բայց կարծում իհարկե շատ բան ունենք վերցրելու, դա արվել է, վերջիվերջո 2000-ականներին քանիսին էր, որ Եվրախորհուրդ մտանք, այսինքն այդ ճանապարհը մենք որդեգրել ենք ընդհանուր ევրոպական արժեքներ, շատ բաներ բերելու, ու դա նորմալ է, բոլոր հաջողված երկրներից փորձ վերցնել, ինչ-որ բաներ փորձել ներդնել, կապ պայել, շատ լավ է, բայց այսօր հատկապես Վրաստանի վերջին ընտրությունների ֆոնին լուրջ մտածել, որ այդ Եվրոպա մտնելու, Եվրամիություն մտնելը իրատեսական է, մի քիչ բան է, միամիտ է հնչում, էլի, այսինքն որտեղ, մի հատ քարտեզի վրա պետք է հասկանալ, էլի, Թուրքիան ընդհանրապես ուտանից չէր խոսում, եթե մի ժամանակ Թուրքիան ակտիվ խոսում էր Եվրամիություն մտնելու, հիմա դրա մասին ընդհանրապես խոս չկա, իրանք հրաժարվել են, իսկ իրանք էլ հասկացան, մենք այսպես կղզյակ ենք լինելու, հա, հարավային Կովկասում չի լինելու, չէ, բայց մենք հասկանում ենք, որ դա գոնե իրատեսական չէ, ոնց չանենք, որ այդ խոսակցությունը ծածկի լրիվ իրական խոսակցությունները, չգիտեմ, Անի Ֆիչարաշահումների մասին, որ մեկի քերին մի միլիոնի տենդերներ չանի, որովհետև եթե գցենք այս թեման, այս ամենը կանչում են Եվրոպայից, դուք չեք ուզում, իսկ իրանք չեն ուզում, այս խոսակցությունը հաստատ խլացնելու է այն ավելի կարևոր խոսակցությունները, պետք է ամեն ինչ խոսալու, ես համոզված եմ իշխանապողության դեպքում դեռ շատ բաներ են ջրի երես դուրս գալու, էլի, ես մարդիկ, որ այսքան խոսում են կոռուպցիայից, շատ բաներ ինձ թվում է բանա թվալու, էլ է, շատ թույլ են թվալու, այն ինչ իրականում կբացահայտվի, ու նաև շատ բաներ տեսնում ենք, այն մեկն էլ իրա քերուն էր, չէ, պարգևատրել, ինչ շնորհակալագիր էր տվել Սիսան, թե ինչա շոկոլադ էր, որ հետաքրքիր բաներ էր կա, ու իրականում շատ բան կա, ու մի մասը բացահայտվում են, մի մեծ մասն էլ կարծում հետագայում կբացահայտվեն, բայց ընդհանուր սկսել ենք խաղաղությունից ու պատերազմից, սա կարծում ու համաձայն եմ, որ հիմնական իրանց ընչառնակական թեզն ա լինելու, ու այստեղ անելիք ունենք ցույց տալու իրական խաղաղությունը, որն ա ու իրանց ասածը որն ա, իրան մեծ հաշվով մի հատ թուղթ ա պետք լինելու, որի վերնագրում լինելու է խաղաղություն բառը, որը լինելու է երևի թե ոչ մի բանի մասին, միգուցե ընդհանուր ինչ-որ սկզբունքների մասին, դրույթների ինչ-որ մասին, այնպես կենացներ, էլի, կենացային երկու կետ թողեցին հետոյի, հա, դրա մասին է խոսքը, ու որով ինքը կկարողանա ցույց տալ, ասել, ես այսա ավարտին հասնելու համար կամ վերջնական արդյունքին հասնելու համար պետք է ինձ նորից ընտրեք, կամ սա է լինելու սրադեմը, պետք է լինելու ճիշտ կշռադատված մարդկանց համար հասանելի ձևով բացատրել, ինչքանով է մեր ներքին ռեսուրսը կամ մարդկանց բացատրելով հնարավոր ինչ-որ բան փոխել, այն տեսանկյունից, որ շատերը սպասում են, որ պետքա դրսից ինչ-որ իմպուլս գա, այսինքն մենք հիմա այդ շատ քիչ է մեր ներքին ինչ-որ որոշումից կախված, եթե լուրջ իմպուլս գա որևէ երկրից, ասենք Ռուսաստանից, դա կարող ազդեցություն ունենալ, ճիշտ ասած 21 թվին տենց մի հատ ակնկալիք կար, որ եթե ու այնքան անվտանգության մեծ պահանջ կար, հա, այնպես բան կար, որ եթե Ռուսաստանը ցույց տար, դա ինչ-որ սիգնալ տար, ինչ-որ մի ձևով աջակցության, ինչ-որ սիմվոլիզմ ուղարկեր դեպի ձեզ, դա կարար որոշիչ լիներ, օրինակ, չգիտեմ, ինչ-որ ձևով ասել, որ այ իրանք մեզ հետ են ու իրանց հետ կլինի անվտանգություն, այնպես այս սենս կարելի էր կոտրել այդ բանը, որ իրանք խաղաղություն են բերելու բան, այդ բանը կփշրվեր, դրա համար, քանի որ այդ չեղավ, հիմա մարդիկ մտածում են, արա, դե սրանց չի աջակցում, նրանց չի աջակցում, երևի վիսոտեկի Նիգոլի հետ է, ու այդ դրա համար աջակցեցին, հա, մանավ որ ասես, ние он как же он это честный причистнейший человек, դրա համար մարդիկ շփոթված են, արձագանքի մարդկան շփոթվածությունը, mixed messages. Մյուս կողմից իրանք ձեզ պիտակորում է որպես ռուսական ուժ ու շատ հաջողվել իրանց մոտ ստացվում, ու մյուս կողմից էլ իրանք ստանում են սաղ այդ
Շոշափելի աջակցությունը, որ կարար գար Ռուսաստանը։ Դաշտ նեգատիվ է Ռուսաստանից, իրանք այնտենց վերածում են ինչ որ իրանք։ Իսկ Կրեմլի ագենտը ես եմ պատճառում։ Հա։ Կերան ուշախպեն։ Գիտեք, երբեք իսկապես հույսը չենք դերել կամ չենք եղել այդ մոդի մեջ, որ պետք է անպայման դրսից մի բան լինի, որովհետև առանց դրա չի լինելու։ Չէ, կարծում էստեղ պետք է ինչ որ բան անել։ Ներսից, չգիտեմ, դրսից աջակցություն կլինի, չի լինի, դա հարցի մյուս կողմն է, էլի։ Բայց էստեղ պետք է լինի, ես այդ համոզմունքի կրողն եմ, որ էստեղ պետք է լինի։ Հիմա գիտեք, տարբեր բաներ, տարբեր ձևա կարելի մեկնաբանել դրսից այդ նույն աջակցությունը։ Ասենք, չգիտեմ, հայրս բանտում նույն Ռուսաստանի Դաշնության նախագահան կարար շնորհավոր ծնունդ ու մնացած ինչ որ բաներ։ Հիմա սա ինչ որ աջակցություն է, ինչ որ մարդիկ համարել, ինչ որ մարդիկ համարել են իրենց հին ընկերության, ինչ որ կապեր ընկերական, այսինքն տարբեր բաներ, տարբեր ձևեր կարելի է մեկնաբանել, բայց պետք է սթափնել ամեն դեպքում, ամեն երկիր ունի իր շահը ու դա նորմալ է։ Դա նորմալ է, որ իրանք ունենան իրանց երկրից բխող ինչ որ շահեր, տարբեր տեղեր, տարբեր տարածաշրջաններում, հա, նույնը վերաբերում է եվրոպացիներին, մյուսներին, մյուսներին։ Ես էստեղ չէի ուզենա, որ ընդդիմությունը այդ բանի մեջ լիներ, որ դե միջև դրսից բան չլինի, ոչի բան էլ չի լինի։ Չէ, մենք պիտի անենք, էլի, դրսից, ինչի պիտի դրսից ակնկալեք ինչ որ օգնություն։ Իրանք իրանց շահեր ունեն, իրանց մոտեցումներ ունեն, մենք որպես հայեր, հայաստանի քաղաքացիներ, պետք է նախ մեր երկրի շահերից ելնելուն ինչ որ գործողություններ անենք, ոչ թե նստենք սպասենք, չգիտեմ, այս մեկ այն մեկը կաջակցի թե չէ։ Պես որ ի սկզբանե իմ համար այդ մոտեցումը այդքան ընկալելի չի։ Իմիջալուց ձեր ասածը ինչքանով կարա ունենա ինչ որտեղ դրական, զուտ ինչ որ բանին հասնելու, նպատակին հասնելու, կարա նաև ունենա բացասական, հատկապես այն թեզերը, որ իրանք այդ Կրեմլի ագենտը մնացած տարածում են, այսինքն այստեղ ես չգիտեմ էլ որն է ճիշտ իրականում։ Հիմա հասկանում եմ, ժամանակ շատերը կուզենային, որ լինենք Կրեմլի ագենտ կամ ինչ որ մեկը, այնպես շատ ուշադրություն այդքան բաներ, բայց հա, ամեն դեպքում հիմա ունենք այն ինչ որ ունենք, շնորհակալ ենք շատ ժամանակ գտնելու համար, թե ինչ որ հարցնել։ Չէ, շատ շնորհակալ ենք, մենք ձեզ հետևում ենք, այնպես որ այո, լինի դա էմոցիոնալ, թե ոչ, բոլոր ելույթները մեկտեղ ենք ու փորձում ենք օգնել ավելի արդյունավետ դարձնել քննադատությունը։ Ես ոչ շնորհակալություն որ եկա։ Ես էլ եմ շնորհակալ, հետո մյուս կողմից եթե այդ էմոցիոնալ երևույթները չլինեն, ձեր արխումեզի հաղորդման համար նյութերը քիչ կլինեն, դուք էստեղ լավ մտածեք, ինչ եք էմոցիոնալ բան։ Ճիշտ է, Աղազարյանի բանը, այդ ոչ թե խոսանք, էլ այդ իր հաշվարկը, որ Հարամյանը իր տղո գործը բաում էր, որ հետո ապսեի վրա ձեզ նվիրը, այդ մտքի թրիչքը ընդեղ էի գիտ պայնտը։ Ես չէի, չէ, արդեն դուրս է եկել, ընդեղ չէի։ Ինչ ասեմ, չգիտեմ, ոնց մեկնաբանեմ։ Այդ մեկը չէ, նորմալ է, ցեսկտոնը։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Լուրջ հաստներ, ընկերներ, բաժանորդագրվեք, իսկ մենք շարունակենք հետաքրքիր հյուրեր ունենալ այս ոդկասթում։